Տիկին Հերիքնազ, իսկ առօրյայում խնդիրներ ունենում եք տան գործերի, օրինակ, կամ ամենաբարդը որ գործն է, որ այնուամենայնիվ չեք Իմ համար ամենաբարդը եղել է լուսամուտ մաքրելը, որ չեմ կար, նամանավանդ այն ժամանակ, հիմա էլի ոչինչ, էշը ցեխից հանում եմ։ Այն ժամանակ մոսկովսկի լուսամուտներն է, որ պիտի մեջից բացվեր, մաքրվեր, էդի ընդհանրապես չէի կարում։ Իսկ հիմա հիմիկվաններ են, փայտիկներն էլ կա, փայտիկների վրա դնում ես, մաքրում ես, հետո ասենք փոքր փեղկեր են, կարում ես հիմա ոչինչ։ Առաջ ոնց էիք անում այդ այն։ Առաջ օգնական ունեի Վարդուհին։ Ես որ ասում էի, ես ուզում եմ մաքրություն անեմ, ինքը գալիս էր ամենաառաջինը, լուսամուտներ մաքրում, մեկ էլ մի հատ մեծ սերվանդ ունեինք, գորկաները։ Որ մեկ էլ դա էր մաքրում։ Մեկ էլ դա էր։ Թե չէ լուստրի աստիճանի վրա փոքր աթոռը դնում էի, կանգնում էի, մաքրում էի, վարագույրները աստիճանի վրա դնում էի, կանգնում էի, կախում էի, չէ, ասենք խնդիր չեմ, միակ խնդիրը եղել է այդ լուսամուտ մաքրելը։ Այսինքն կենցաղում այս պահին չունեք որևէ գործ, որ չեք կարողանում անել, կամ աթոռներ ունեմ, այդ աթոռներով կարում եմ այստեղից, այնտեղ շարժվում եմ։